Բարեկամ տանջանքի մեջ, հունվարի 16. Առօրյա տանջանքը, ջանք թափելը շատ ավելի է գնահատվում, քան ոգևորության պահին բարձունքների տիրապետելը. Ամեն օր իմ կամքին լրելիայն հնազանդվելը անապատային հարթության վրա ավելի կարևոր է, քան երբեմն պայծառության լեռը բարձրանալը. Չկա մի տեղ, որ հարատևելը այնքան կարևոր լինի, որքան հոգևոր կյանքի մեջ. Երկնքի արքայության համար կրած տանջանքն է, որ ապահովում է իմ մտերիմ բարեկամությունը. Ես տերն եմ փոքր բաների, փոքր պատահարների աստվածային տնորինողը. Չկա օրվա մեջ մի այնպիսի իրողություն, որ իմ ծրագրի մասը չկազմի. Խճանկարի մեջ տեղադրված փոքր քարերը մեծ դեր են կատարում. Հրճվիր իմ ներկայությամբ. Հրճվանքը աստվածային այն միակցող նյութն է, որ ապահովում է իմ խճանկարի ներդաշնակությունն ու գեղեցկությունը։